Պարոնակ ուսանդեր, այսօր ուսումնասիրելու ենք 3-րդ նախապատրաստական վարժությունը տանկով։ Զորավարժանուն Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի կուրսանտներն են։ Տեսական գիտելիքները յուրացրել են ռազմական բուհում, մեքենավարման ներփությունները հղկել վարժասարքերի օգնությամբ, իսկ հիմա ժամանակն է վարժադաշտում հատուկ տանկային երթուղով գործնականում վարել թրթուրավոր տեխնիկան, խոցել թիրախները։ Պարապմունքները հնարավորություն են ստեղծում, որպեսզի ուսուցանվողները լիակատար կարողանան կիրառել մարտական տեխնիկայի տեխնիկական եւ մարտավարական հնարավորությունները, որը նրանց մեջ վստահություն կառաջացնի եւ վարժվածության հետագա փորձը թույլ կտա զորավարժությունների եւ մարտական գործողությունների ընթացքում վարպետորեն կիրառել իրենց վստահված մարտական տեխնիկան։ Մինչ մարտական տեխնիկան վարելը մասնագիտական դաշտային լեսարանում կուրսանտներն ուսումնասիրում են երթուղին, որ հատվածում ինչպես գործել, արգելագոտիներն ինչ արագությամբ հաղթահարել եւ այլն։ T-72 տանկը կառավարելու համար անձնակազմը պետք է կրկնի համալսարանում անցածը, փորձառու դասախոսի կողմից եւս մեկ անգամ անվտանգության կանոնների վերաբերյալ հրահանգավորվի, ապա մարտական մեքենային մոտենալու հրաման ստանա։ Սովորում եմ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում համազորային ֆակուլտետում տանկային ստորաբաժանումների ղեկավարում մասնագիտությամբ։ Սիրում եմ մարտական տեխնիկաները, ուզում եմ դառնալ լավ հրամանատար, որպեսզի սովորեցնեմ իմ ենթակազմին ծառայողներին դառնալ լավ մասնագետներ տանկի։ Առաջին, ես կենտրոնն եմ, նշված երթուղով, առաջ։ Կուրսանտները վստահ են մեկնարկում։ Գործնականում ղեկավարելով թրթուրավոր տեխնիկան փորձում են անսխալ կատարել նորմատիվները, ձգտում են լավ գնահատականների։ Տանկի անձնակազմը գործում է դասընթացում սահմանված կանոնների եւ անվտանգության միջոցների ճիշտ կիրառմամբ, բոլոր զինծառայողների բարձր կարգապահությամբ։ Վերհիշելով համալսարանում ուսանած տեսական ու գործնական պարապմունքների արդյունքում ստացած գիտելիքները, տանկիստները կատարում են մարտական խնդիրը։ Տանկիստ մասնագիտությունը իր մեջ ներառում է 4 հատ դասընթացներ, տանկի նյութակրմաս, տանկի շահագործում եւ սպասարկում, տանկի վարում եւ տանկի սպառազինություն։ Ամենաառական անցնում ենք փուլարփուր, որից հետո կատարում ենք գործնական հրացուկություն կամ գործնական վարում։ Շաբաթներ առաջ համալսարանում հետևում էինք նրանց տեսական պարապմունքներին։ Այժմ լսարանին փոխարինել է զորավարժանը։ Ուսումնառության 2 տարիների ընթացքում մեր կուրսանտների ձեռք բերած հմտությունները հնարավորություն են տալիս նրանց վստահորեն շահագործել տանկն ու մարտական մեքենայի սպառազինությունը։ Նրանք հստակ գիտեն դրա նյութական մասի կառուցվածքը, զենքի ու զինամթերքի հետ վարվելու կանոնները։ Տանկային վարժադաշտում առկա են բարդ խնդիրներ ու արգելքներ։ Օրինակ, կրակ հերթականությամբ հայտնվող թիրախների ուղղությամբ, կրակի տեղամաս, հակատանկային փոս, ծնկաձև կամուրջ, սանրաձև տեղամաս մոտ 1 մետր բարձրությամբ, պատնեշ եւ այլն։ Բացի սրանից անձնակազմը պետք է կրակ վարի զենիթային ու զուգակցված գնդացիրներից։ Հիմնականում սահմանափակվածությունների հաղթահարումը կատարում ենք գերազանց։ Դժվարությունը սկզբնական հատվածում է, երբ որ շփվում ես տեխնիկայի հետ եւ հիմնականում տեղեկություններ չես ունենում տեխնիկայից։ Դժվար է հիմնական այդ բնական ոչնդոտերը հաղթարելնա, որից հետո արդեն կամաց-կամաց յուրացնում ես այդ ու կոմարը դառնում արդեն սովորական վարում։ Բարձր է արդյունավետությունը, քանի որ նրանք էլ տրամադրված են շատ լավ եւ արդյունքները, որոնք նրանք այսօր ցույց տվեցին գործնական մեքենավարման ժամանակ, գոհացուցիչ են։ Հիմնականում ստացել են գերազանց եւ լավ գնահատականներ։ Իրատեսական է նրանց հետագա գործողությունները զորավարժությունների եւ նմանատիպ ավելի բարդ գործնական պարապմունքների ժամանակ։ Ինչպես ասում են, ցանկացած զինվորական մասնագետի համար ամենալավ լսարանը զորավարժանանն է։ Այս կուրսանտներն ընտրել են մի մասնագիտություն, որը մշտապես կատարելագործվելու ու ինքնապատրաստվելու կարիք ունի։ Այսօր արդեն ռազմական համալսարանի 2-րդ կուրսի կուրսանտները վստահություն են ներշնչում, որ անհրաժեշտության դեպքում մեր ապագա դասակի հրամանատարները փայլուն կկատարեն առաջադրված մարտական խնդիրը։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։